Ճշմարտությունը ծնվում է կարծիքների բախումից, ցավոտ հարցերի շուրջ բանավեճեր սոցարթակում։ Բարև ձեզ, հարգելի ռադիոընկերներ, եթերում կրկին սոցարթակ հաղորդաշարն է, ես Լիրա Ղալայանն եմ, հաղորդման հեղինակն ու վարողը։ Միացեք մեզ եւ տեղեկացեք սոցիալական ոլորտի հիմնախնդիրներին։ Նաեւ ձեր առաջարկություններով աջակցեք մեզ վերհանել այնպիսի խնդիրներ, որոնք դուրս է մնացել մեր տեսադաշտից։ Տաղավարի այսօրվա մեր հյուրերը Արցախում մասնավորապես 44-օրյա պատերազմից հետո ձևավորված հասարակական կազմակերպության նախագահներն են, որոնց հետ քննարկելու են հանրությանը հուզող մի շարք խնդիրներ, որոնք շնորհիվ վերջիններիս ջանքերի լուծում են ստացել կամ լուծման փուլում են։ Ներկայացնեմ իմ հյուրերին Արցախյան 3-րդ պատերազմում զոհված եւ անհայտ կորած Զինծառայողների հարազատների միություն հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Ասրյան, Արցախի Պայաստազորի սպաների միություն հասարակական կազմակերպության նախագահ Կարմեն Ասլանյան եւ Արցախյան պատերազմի վիրավորների միություն հասարակական կազմակերպության նախագահ Դավիթ Բաբայան։ Հարգելի հյուրեր, շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու համար։ Բնականաբար տաղավարում արդեն 2021 թվականին հանդիպել ենք պարոն Ասրյանի եւ պարոն Բաբայանի հետ, որոշ հարցեր քննարկել ենք, իսկ պարոն Ասլանյանին առաջին անգամ ենք հանդիպում տաղավարում։ Հարգելի հյուրեր, կարծում եմ, սա մի հարթակ է, որը հնարավորություն է տալիս առավել մանրամասն ու օպերատիվ անդրադառնալ հանրության լայն շրջանակների հուզող առկա խնդիրներին, որոնցից շատերը համոզված եմ լուծում են գտել շնորհիվ ձեր հետևողականության։ Նախ խոսենք այն խնդիրների մասին, որոնք լուծում են ստացել 2021-ին, այնուհետև կանդրադառնան 22 թվականի անելիքներին։ Խնդրեմ, պարոն Ասրյան։ Ողջունում եմ բոլորիդ, շնորհակալություն հրավերի համար, Նախ ասենք, իրոք այս 21 թվականին շատ մեծ աշխատանք է կատարվել մեր կազմակերպության կողմից, առաջնահերթությամբ ճշտել ենք մեր բոլոր անհայտ կորած եւ զոհված հերոսամարտիկների ցուցակները, որը մեծ կարեւորություն էր եւ սերտ համագործակցություններ է ստեղծվել Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների հետ, Կարմիր Խաչի հետ եւ պետական կառավարման այլ մարմինների գերատեսչությունների հետ, որոնք իրավասու են զբաղվել անհայտ կորածների հարցով։ Բազմաթիվ անգամ հանդիպումներ ենք իրականացնել եւ իրականացնում ենք, ճիշտ է, ցավոք սրտի այդ ցուցակները նվազում են ԴՆԹ-ների նույնականացման հետևանքով։ Բոլորս գիտենք, որ դեռ այդ հարցը շատ քաղաքականացված է եւ այդ անհայտ կորած մեր տղաների ճակատագրերը դեռևս չի հաջողվում լիարժեք պարզել։ Ադրբեջանը մշտապես պնդում է, որ այլևս չկա գերիներ, այն 40 գերիներից բացի, բայց համոզված ենք, որ կան այլ տեղեկություններ, ուղղակի չի հաստատվում, չի, պաշտոնապես չենք կարող հաստատել դրանք։ Նաև կատարվել են այցելություններ, ենք իրականացրել, ճշտել ենք մեր զոհված հերոսամարտիկների ընտանիքների սոցիալ կենցաղային պայմանները, նրանց մասին տվյալներ հավաքագրելով, ունենալով այդ տվյալները։ Մեծ հուզող հարց է նաև եղբայրական գերեզմանատան բարեկարգման կառուցման խնդիրը, որը մեր հսկողության տակ է գտնում, եւ ասեմ, որ էլի այս առումով սերտ համագործակցություն է կազմակերպված Ստեփանակերտի քաղաքապետարանի հետ, Արցախի կառավարության հետ, որոնք իմիջալոց ջանք ու եռան չեն խնայում, որպեսզի այդ զոհվածների ծնողների սրտով լինի ամեն ինչը, եւ մեր համատեղ որոշումներով, ժողովներով ընտրել են քարի տեսակը, բարեկարգման ձևերը, կարգը եւ այլն, նաեւ մեր առաջարկով այլ շինարարական կառույցներ են մուտք գործել, եւ որպեսզի տեմպերը ավելի մեծ թափով աշխատանքները ընթանան, ներկադրությամբ աշխատանքների լրիվությամբ ունի մեջ ընկած եւ կատարվում են այդ աշխատանքները։ Նաև հաջորդ ուզող հարցը դա բնակարաններով ապահովելու հարցն է մեր զոհված զինծառայողների ընտանիքների, եւ այս հարցը եւս համակարգվում է, եւ էլի կապի մեջ ենք բնակ կոմիտեի, բնակարանային հարցով կոմիտեի հետ։ Ճիշտ է, ծավալը մեծ է, հնարավորությունները
դերևս այդքան չեն բավարարում, բայց նախագահի հետ հանդիպելով երկրի նրա խոսքերի համաձայն շուտով մենք կունենանք բոլոր այդ զոհված զինծառայողների հարազատների համար բնակարաններ, այսինքն բոլորը ապահոված կլինեն։ Այս հարցը ևս ընթացքի մեջ է եւ պարբերաբար տեղեկանում ենք կատարվածի մասին։ Դեռևս կանդրադառնանք այդ հարցերին, այժմ լսենք պարոն Կարմեն Ասլանյանին, ինչ խնդիրներ եք լուծել դուք, պարոն Ասլանյան։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ 2021 թվականի Արցախ պայուսազորի սպատերիություն հասարակական կազմակերպության առաջին վարչության նիստը հրավիրելով կոնկրետ մենք մեր խնդիրները բերեկանել, հիմնական խնդիրները, որը վերաբերվում է պայեստազորի սպաներին, այն սոցիալական խնդիրները, բայց սոցիալական խնդիրներից ի վեր առաջնային տեղ եք համարել մեր պետության անվտանգության ապահովումը, եւ մենք փորձել ենք տեսնել, թե կուզ լինելով պայեստազորում, մեր ունեցած փորձը, գիտելիքները, մեր պայեստազորային սպաների ներուժը ինչպես կարող եք օգտագործել նաեւ անվտանգության ապահովման գործընթացում, եւ տարվա ընթացքում հիմնականը այս ձև եթե կոչեք տոնական միջոցառումների անկախության օրը, ինչու չէ նաև մայիսի 9-ին այցելել եք զորամասեր, մարտական դիրքեր, այն ձև եք բաշխումը կատարել որտեղ, որ մեր սպաները ծառայել են, հենց այդ զորամասերը ներկանան եւ կարողացել են իրանց փորձը, ինչու նաեւ միան փորձը նաեւ այն հաղթանակները, որոնք իրենք կերտել են, այդ հաղթանակները այդ ոգին հասցնեն մեր զինծառայողներին։ Դրա հետ մեկտեղ նաև կարողացել եք Արցախի Հանրապետության կառավարության հետ գալ համաձայնության, եւ արդեն 2022 թվականի հունվարից մեր ոչ թե միայն պայեստազորի սպաներին, այլ ենթասպաներ, պայմանագրային զինծառայողներ թվով 5500 շահառուի թոշակը ավելացնել 25000 դրամով։ Քանի որ ընդհանուր Արցախի Հանրապետությունում աշխատողների թոշակառուները, որը որ Արցախի Հանրապետության բյուջեից է տրամադրում իրենց թոշակները բարձրացումը, իսկ մեր Հայաստանի Հանրապետությունից այդպես կարողացել են հավելավճարի տեսքով 25000 դրամ բարձրացնել։ Նաև առաջնային խնդիրներից եք համարել մեր սպաների սոցիալ-կենցաղային ապրելակերպը, եւ նորից Արցախի Հանրապետության նախագահի հետ բազմաթիվ հանդիպումներից հետո կարողացել եք գալ մի ընդհանուր հայտարարի, անկախ որտեղ է կառուցվելու բնակարաններ, այդ բնակարանները որտեղ որ կառուցեն, դա այդ բնակարաններից 15-20% տրամադրվելու է պայեստազորայիններին, նորից եմ կրկնում, ոչ թե միայն սպաներին, այլ ենթասպա ու պայմանագրայիններին, եւ ունեք առաջին, ոչ թե առաջին, կա արդեն արդյունքներ, եւ Ասկերյանի շրջանում, Ասկերյան քաղաքում 10 բնակարան, Ստեփանակերտում 40 բնակարան, եւ արդեն այս մոտ օրերս մենք կտրամադրենք մեր սպայակազմին։ Նաև մեր խնդիրներից եք մենք այդ խնդիրների հետ զուգահեռ կարողանում ենք մեր հասարակության լայն շրջանակների հետ հանդիպումներ կազմակերպել, եւ այդ հանդիպումներով այն հարցերը, որը շահագրգռում է, մտահոգում է, կապ չունի որ նախարարության, որ գերատեսչության հետ, նույն ձեւ այդ աշխատանքներն եք կոորդինացված կատարում։ Պարոն Ասլանյան, դուք նշեցիք, որ սպաներին բնակարանային հարցը լուծում եք։ Տարիներ շարունակ այդ խնդիրը եղել է համար մեկ խնդիրը, եւ տարիներ շարունակ նույն այդ սպաներից շատերը բողոքում են, որ չգիտես ինչու իրենց հերթը միշտ հետաձգվել է։ Ինչ է արվում այսօր, որպեսզի այդ խնդիրը լուծվի, այդ բաժանումը չլինի, այդ դժգոհությունները հնարավորինս քչանան։ Այսինքն առաջնահերթությունը ինչպես է կարողանում որոշել ում տալ։ Այո, դժգոհությունները միշտ կան, ճիշտ ասած, մենք այս վերջի ժամանակաշրջանը, որ հենց այդ 50 բնակարանների տրամադրումը անմիջական վերահսկողությունը մեր կազմակերպության միջոցով է իրականացում, բայց տեղեկացնեմ բոլորիդ, որ հիմքը հանդիսանում է բնակարանային հանձնաժողովը, որով պաշտպանության բանակում գործում է, բնակարանային հանձնաժողովի կայացած որոշումները հերթացուցակի հետ համաձայն։
Այո, տարբեր ժամանակական ընթացքներում հերթագրելով մեր սպայական ազնակազմը կամ բանակում հերթագրումը, որ կատարվել է, տարի է եղել, որ ընդհանրապես բնակարան չեն տրամադրել, պատարի է եղել 20 բնակարան, 30 բնակարան և այսպես այդ բնակարանային հերթը պայստազորային սպաների և գործող սպաներին եկել է 1000-ից ացել, 1000-ից ավել պահանջարկ եղել է։ Այո, եղել է, ես կարող եմ բացի բաց նշել, որ ահագին խախտումներ եղել են, կան ես ուզում եմ այդ խախտումների մասին նախ եւ առաջ խոսենք, որովհետեւ մենք բոլորս էլ գիտենք, որ եղել են սպաներ, ովքեր այսքան տարիների ընթացքում այդպես էլ չի հաջողվել բնակարան ստանալ, եւ ընդհակառակը սպաներ, ովքեր արդեն իսկ ունեցել են բնակարաններ, կրկին ձեռք են բերել բնակարաններ։ Կոնկրետ ես ինչի համար եմ այդ հարցին ուզում անդրադառնալ, ես չեմ ուզում ասեմ զո, բայց այդպիսի մի մերց փորձության առաջ ինքս էլ եմ կանել, մոտորապես 13 տարի վարձով ապրել եմ, և Թումանյան փողոցում, որ արդեն բնակարանները պիտի հատկացնեին, հանձնաժողովը որոշած, հանձնաժողովի որոշումով, որ 3 սենյականոց բնակարան պիտի ստանայի, բայց ընձեի մի հատ իրավիճակ է ստեղծվել, որ անհիմն կերպով խախտելով բոլոր կառավարության որոշումները ինձ հանել են հերթացուցակից մի պայմանով, որ նորագյուղ են ծնվել։ Ներողություն եմ խնդրում։ Հիմա այդ հարցը մեկ նախադասությամբ լուծվել է, թե կրկին հնարավոր է նման դժգոհություններ առաջանալ։ Այդ հարցը մեկ հնարավորության սահմաններին լուծում եք, և դրա պատասխանը կտանեն ստումաթա մեր շահառուները։ Բաց քննարկում է, և կարողանում եք նորոշել, ում ինչքան սենյակ հասնում է, և բացի դրանից տեղեկացնեմ ձեզ, որ նախագահի հետ բանավոր պայմանավորվածության համաձայն նախկինում, եթե որ մեր սպաները հերթագրված են եղել իրենց երեխաների 13-14 տարեկանին, հիմնական սպաները, որ 10 տարի արդեն հերթագրված են, 23-24 տարեկան են, մենք հաշվում ենք այն ժամանակով պայմանները, որ իրենց երեխաները 13-14 տարեկան են, և եթե կնոջը հայրական ընտանիքում սեփականություն ա եղել, դա էլ չի հաշվում։ Պարոն Սանյան, ժամանակը քանի որ շատ քիչ է, խոսքը տրամադրենք նաև պարոն Բաբայանին։ Խնդրում եք ձեզ, պարոն Բաբայան։ Բարև ձեզ։ Ձեզ շնորհակալություն հարավիրի համար։ Անցած տարվա մեր վերջին ելույթի ժամանակ Գեղամ Ստեփանյանի հետ նույն տաղավարում խոսել ենք իհայտ եկած 21 թվականին իհայտ եկած մի շարք հարցերի, խնդիրների վերաբերյալ, կապված հաշմանդամներին, վիրավորներին, արդարություն, անարդարությունների հետ։ Հիմա այդ բոլոր խնդիրները մեր կազմակերպության անդամների կողմից մշակվել է, ձևավորվել է, կազմվել է և ներկայացվել է համապատասխան մարմիններին և նախագահին 3, քանի որ առաջի անգամն ենք ներկայացնում, դա առաջարկի տեսքով ենք ներկայացնում, որովհետև բարեփոխումը խնդիրը, սոցիալական խնդիրները ես տեսնում եմ մի ձևի, մի ձևաչափը, որ պետք է օրենսդրություն ու փոփոխություն կատարվի, հարմարավետություն ստեղծվի օրենսդրության մեջ, որպեսզի այդ նման խնդիրների համար անհատական զբաղմունքներ չստեղծենք մեր համար, ամեն օր չզանգենք մեկին, ասենք այս մեկը եկել է, այն մեկը գնացել է, այս մարդը հարցլուծ է, այն մեկին է թողեք, դրա համար մի անգամից ներկայացնում ենք օրենսդրական փոփոխություն, այնտեղ արդեն կա, օրինակ, խնդիրների մեջ կա մի խնդիր քաղաքաշինության նախարարության հետ, որ բոլորը սաղ պրոբլեմը դրա մեջ է, սոցիալական խնդիրները, որ մեկի տանիքը վերանորոգումը, այս հաշմանդամ կամ վիրավորի տունը պիտի վերանորոգվի, քանի որ ամենից կարևորը իր համար է, այդ հաշմանդամի համար է, որ տունը պիտի վերանորոգվի, որպեսզի այդ մարդը արդեն հաշմանդամ է, տեղաշարժի խնդիր ունի և այլն, և այլն։ Ունենք 4 առաջարկ կառավարությանը, սա ևս ազգային ժողովի լա ուղարկվել, այս նույնը, որպեսզի այս քաղաքաշինության նախարարությունում, օրինակ, կարող են, տեղ պետք չի օրենք փոխել։ Կարող եք նշել, ինչ առաջարկների մասին է խոսքը, միգուցե նաև նշենք այդ մասին։ Կարող եմ ես կարճ ներկայացնել առաջարկները, ուրեմն Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարությանը առաջարկում ենք մշակել բնակարանների վերանորոգման հարցերի ու դիմողների ցուցակները,
մշակել մեխանիզմ առաջնահերթություն տալու Արցախի Հանրապետության տարածքում բնակվող հաշմանդամների և վիրավորների բնակարանների վերանորոգման հարցերը։ Օրինակ, տեղ պետք չի նոր օրենք մշակել, տեղ կարող են կազմակերպչական աշխատանքի այստեղ ընդհանրապես ինձ թվում է կարելի է համայնքների ղեկավարների հետ պարզապես կապը պահել նաև վերահսկել համայնքների աշխատանքները, որպեսզի այստեղ կոռուպցիոն ռիսկերը փոքրինչ քչանան, ինչ որ շատ է նշված օրինակ այդ մեխանիզմները, որոնք որ առաջարկել ենք, այդ առաջարկությունները նշված մեխանիզմը մշակելու, ստեղծելու համար մենք մեր հասարակական կազմակերպության կողմից մեր պատրաստակամությունն ենք հայտնում օգնելու այդ մեխանիզմները, օրինակ այդ ցուցակները, այդ խնդիրները վերբարձրացնելու համար զուտ այդ կառավարության, այդ մարմնին, այդ նախարարությանը։ Ну, ես կարճ ամփոփեմ այս առաջարկները։ Երկրորդ առաջարկը պաշտպանության ժամանակ Արցախի Հանրապետության պաշտպանության ժամանակ մարտական գործողությունների հետևանքով հաշմանդամություն ստացած անձանց համար առաջարկում ենք ձևավորել արտոնություններ կապված գույքարկերի, պետական տուրքերի, այսինքն լիգոտաններ ըստ հաշմանդամության կարգերի։ Երրորդ առաջարկը, ну, էլի չեմ բացազատում, պաշտպանության ժամանակ Արցախի Հանրապետության պաշտպանության ժամանակ մարտական գործողությունների հետևանքով թեթև մարմնական ստացած վիրավորում ստացած անձիկ, որոնք զորացրվել են զինվորական ծառայությունից ոչ պիտանի կարգավիճակով, արդեն ֆիզիկապես ապաքինվել են, բայց նրանց զինվորական գրքույկներում մինչև հիմա ոչ պիտանի է դրած։ Ուրեմն էլի առաջարկել ենք պաշտպանության բանակին, զինկոմիսարիատի միջոցով նորից բուժզննում իրականացնել, կամիսիա իրականացնել այդ մարդկանց, ովքեր որ ապաքինվել են իրենց զինվորական գրքույկներում առողջությանը համապատասխան նշումները կատարելու համար։ Տեսեք, ընդհանուր կներեք, ընդհանուր այս առաջարկների նրա մասին է, որ օրինակ մեր կառավարությունը հասարակական կազմակերպություններին ֆինանսավորում է իրենց ներկայացրած ծրագրերի հիման վրա, չէ՞։ Հասարակական կազմակերպությունը իր անելիքները տարվա ներկայացնում է, պետությունը ֆինանսավորում է։ Իսկ ես փորձում եմ սրանով ինչ-որ մի մեխանիզմ կասենք, երևույթ կասենք ստեղծել, որպեսզի կառավարությունն էլ հաշվետու լինի հասարակական կազմակերպություններին իրենց իսկ ներկայացրած առաջարկների, ծրագրերի վերաբերյալ։ Պարոնակ սպաներ, դուք երեք տեր պահեստազորի սպաներ եք։ Հանրության շրջանում դեռևս ցավոք պահպանվում է արդարության զգացումի և պետական ինստիտուտների նկատմամբ վստահության պակաս։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը։ Միգուցե այն դատավարությունները, որ ականատեսն է դարձել օրերս հանրությունը, ըստ ձեզ ինչու՞մն է դրա պակասը։ Պարոն Ասրյան, ուզում եմ լսել ձեզ։ Գիտեք, տարիներ շարունակ միշտ մշտապես շատ մեծ էր անարդարությունները, մարդիկ անվստահ էին, և ասեմ, որ այսպիսի մի կարծրատիպ կա, որ մեկ այն չել անենք, ոչ իմ բան չի փոխվելու, և այդ կարծրատիպը տարիներ շարունակ ուղեկցել է մեզ, որը իմիջալոց հասարակությանը դարձրել է անտարբեր իրենց ճակատագրերի նկատմամբ։ Որևէ մի անարդարության դեմ, որևէ մի սխալ քայլերի, մի գերատեսչության սխալ գործելավոճի հանդեպ հանրությունը երբեք չի ընդդիմացել, չի բարձրացրել այդ պրոբլեմը, պահանջատեր չի եղել, իսկ հիմա մեկ ականատես ենք լինում քաղաքում և այլ տեղերում, խմբեր կանգնում են, բողոքում են իրենց բանից, բայց երբ փաստի առաջ ես կանգնեցնում, ասում ես, գիտես, տիրապետում ես փաստերի, արի միասին գնանք այս հարցի շուրջ պայքարենք, բարձրացնենք այդ պրոբլեմը համապատասխան գերատեսչության, համապատասխան ղեկավարների մոտ, հրաժարվում են, չեն ուզում իրենց անունը շոշափվի, բայց հասկանում եք, սա մեր մենտալիտետի մեջ է դրված այս քանը։ Իսկ ձեր կարծիքով դա կարծրատիպ է, թե
իրականություն, որ չեն հավատում։ Միգուցե վստահության պակասը պիտի հենց իշխանությունները վերականգնեն իրենց արդարամտության։ Համամիտ եմ, կար այդ անվստահությունը, ժողովուրդը գիտեին, որ չի լուծվում հարցը, այստեղ խնամի ծանոթ բարեկամ առաջնահերթությունն է մշտապես եղել, նաև լինելով գերազանց մասնագետ, լինելով գերազանց գործին տիրապետող, բայց միևնույնն է, պիտի ունենայիր անպայման լավ ծանոթ, լավ ընկեր, լավ շրջապատ, թե ունենաս, այս սա է խնդիրը։ Հիմա չեմ ասում, դա վերացել է, իհարկե կա, հայ ենք, չէ, փոքր տեղ ապրելով, մեկը մեկին ծանոթ փնտրելով, դա մեր մեջ է։ Իմիջալոց ասեմ, ում այդ հնարավորությունը տաս, ինքը նույնպես, թեկուզ ընդդիմախոսում է միշտ, բայց ինքը նույնպես այդ գործելավոճով է վարվելու, եւ գիտեք, ցավը ինչումն է, որ դիմողը ինքը եւս չի մտածում, որ ինչ դժվար կացության մեջ է մտցում այդ մարդին, այսինքն ստիպում է, որ ինքը իր ծանոթի հարազատի համար ինչ-որ միջնորդ հանդիսանա։ Սա մեր մեջ է, սա այս ցավը շատ շուտվանից է ու արմատավորված է, եւ կարեւորը պիտի սկսենք հասկանալ, ինչ պիտի անենք։ Իմ կարծիքով սա պետք է մեր Արցախում այսուհետ աշխատենք այն ուղղությամբ, որ օրենքի գերակայություն լինի, օրենքի գերակայություն, այսինքն բոլոր չինովնիկները, սկսած ամենաբարձր պաշտոնյայից մինչև ամենացածրը եւ քաղաքացիները պետք է վախենան օրենքից, օրենքի առաջ պատասխան տալու փաստից պետք է վախենան, այլ ոչ թե մտածեն ոնց կարան օրենքը շրջանցեն, լավ ասեն դատախազի իմ ընկերնա կամ չգիտեմ ինչ պաշտոնյան իմ ընկերնա, ինձ կհանի այդ պատասխանատվությունից։ Այս ուղղությունով մենք պիտի աշխատենք, եւ եթե կա սահմանադրությունում կամ այլ օրենքներում փոփոխություն մտցնելու կարևորություն, անհրաժեշտություն, այս ուղղությունով պետք է աշխատենք, որ քաղաքացին հստակ իմանա, օրինակ նախագահան հայտարել է, բուժ ծառայությունը Արցախում անվճար է լինելու, բժիշկները պետք է վախենան պացիենտից գումար վերցնել, վախենան նրա համար, որ իրենք պատասխանատվություն են կրելու օրենքի առջև, եւ դա ոչ միայն բժիշկներին է վերաբերում, այլ մնացած բայց նաեւ համաձայն չեք, որ նույն այդ բժիշկներին պետք է վարձատրել այնքան, նրանց մոտ այդ կոռուպցիոն ռիսկերը պակասի եւ իր կատարած ծառայությունների դիմաց բոնուսներ ստանան, չգիտեմ, իհարկե լավ մասնագետը պիտի վարձատրվի, թե չէ մենք ունենալու ենք մասնագետները արտահոսք Արցախից, բայց այս մեխանիզմը պետք է գործի։ Իսկ ինչ է դառնում, օրինակ կան շատ փորձեր, այցելում են բուժ հիմնարկ, կա վիրահատության գինը կախած, պատիժ չէ, վիրահատության գինը մուծում են, բժիշկն էլ ասում է, դա հեչ բան է, դու պիտի սա էլ անես, այս ինչ է նշանակում, որ սա իհարկե ճիշտ է, բժիշկը ցածր է վարձատրվում, որը արդեն փնտրում է այլ ընտրանքային եկամուտներ։ Հիմա դրա համար ասում եմ, պետք է մշակենք այդպիսի բաներ, բոնուսներ, եւ դա ոչ միայն բժիշկներին, դա եւ ոստիկանությանն է վերաբերում, եւ դա դատախազությանն է վերաբերում, եւ այլ թեկուզ դպրոցներին է վերաբերվում։ Պետք է մտածել այսպես, ինչու մենք այլ երկրում ապրելով մարդիկ գալիս են Եվրոպայից եւ այլն, ինչին դեռ հլուհնազանդ ենթարկում են այդ օրենքներին, որովհետեւ օրենքի գերակայություն կա, իսկ մեր մոտ դեռևս խնամի ծանոթ հարևան բարեկամ, որևէտեղ երևի թե այնտեղ ձուկը գլխից չի հոտում։ Դե ինչ որ չենք ասի մեր բարակը։ Հիմա պետք է մենք այսպես համախմբված աշխատենք, պրոբլեմների մասին բարձրացնենք, չվախնենք մեր եսի համար։ Անշուշտ։ Ու լինել ինքներս արդար, մաքուր, որպեսզի արդարացի մեր պահանջները լինի։ Այս է խնդիրը։ Միանգամայն համամիտ եմ։ Պարոն Ասլանյան, հարցը ձեզ եմ ուղղում, բայց նաև համոզված եմ, որ մեր ընկերները եւս պատասխանելու են այս հարցին։ Դասալիկների հարցը կարծես թե մշտապես օրակարգային էր ձեր համար։ Ինչ հաջողություններ է գրանցել այդ առընչությամբ։ Ուրեմն ոչ թե միայն համար, մեզ համար, այլ մեր ոչ ազգաբնակչության, դա կլինիկի, երեխա, տարեց բոլորի համար, մեկ խնդիրը դասալիկներն են, այն ընտանիքների համար է խնդիրը, որոնց երեխաները կամ տղաները կամ ամուսինները պատերազմի մասնակցել են, ինչ որ պատճառներով հարևանի կամ բարեկամի երեխա կամ ամուսին չի մասնակցել, եւ մենք ունեցել ենք այնպիսի դեպքեր, որ նաեւ օգնելի է, որ
հարազատ մարդիկ, ես չեմ ասում տեղ թշնամություն, բայց եկել իրանք մեզ տեղեկացրել են, որ իրենց հարազատ բարեկամն էլ նույն ձև չի մասնակցել, դա նաև վստահություն է ներշնչում, բայց այդ դրա հետ կապված մենք առաջի հերթին հանդիպել ենք դատախազին և ցավոք սրտի մինչ այսօր ոչ մի գործ չկա հարուցած որևիցե մի դասալիքի վերաբերյալ։ Բաժանվում է երկու մասի, մեկ մասը զբաղվում է Արցախի Հանրապետության դատախազությունը, իսկ մյուս մասը ռազմական դատախազությունը, և Արցախի Հանրապետության դատախազությունը զբաղվում է այն անձերով, որոնք լինելով իրենք պահեստազորայիններ, զինկոմիսարիատ չեն ներկայացել, իսկ մյուս մասներն են, որ ներկայացել են զորամասեր, այդ զորամասերն ինքնակամ լքել, թողել ու գնացել են։ Բայց այսօր ոչ մի շահագրգիռ մարմին, այդ թվում շահագրգիռ մարմինները հանդիսանում են զինկոմիսարիատ ու պաշտպանության բանակը, որոնք պարտավոր են քրեական գործեր հարուցած ներկայացնեն դատախազություն, որ դատախազությունը վարույթ ընդունի։ Ընդամենը ես թվերի մասին չեմ ուզում խոսեմ, ամոթ է մեզ համար, մեր բնակչության համար, այն թվերն է միայն ներկայացրել, վերջում նաև այդ թվերից մոտավորապես 100-200 հոգի անճշտություններ կարողացել են տարբեր կողմերից թղթեր ձևակերպել, որ իրենք մասնակցել են, ինչպես նաև կան դեպքեր քրեական գործեր հարուցած, որ պաշտպանության բանակում հենց ծառայող մեր բարձրաստիճան սպաները իրենք կարողացել են իրենց ենթակա զորամասերին կամ ոչ թե պարտադրել, այլ իրենց երեխաների, բարեկամների անունները գրանցել, բայց այդ տղաները, որոնք պիտի պատերազմի դաշտում լինեն, չեն գնացել, չեն ներկայացել, այդ ձեր քրեական գործեր ունեք նաև ընթացքի մեջ։ Բացի դրանից մենք 8 հասարակական կազմակերպություններով, այդ թվում պարոն Ասրիանի, պարոն Բաբայանի բոլորի հետ համատեղ, բոլոր նախարարությունները նամակ է կուարկել կապված նրա հետ, որ ում կան պաշտոնյաներ, որոնց ընտանիքները դրանք բոլորը գիտենք, ինձ հետաքրքիր է, այդ աշխատանքը իրականացվել է արդեն, ուղարկել եք, իսկ արդյունքը ո՞րն է, արդյունքը մի երկու օր առաջ դատավարություն էր, արդյունքը կներ եք ասել, արդյունքը նրա մեկայանում, որ մեր հասարակությունը իրենք բոլոր բողոքում են, ինչպես որ պարոն Ասրյանն էլ նոր նշեց, արդեն որ գալիս է, հավաքում եք, ասպեք դուք, որ կանեք, ասեք այս տեղեկությունը տվել եք, այդ կարողանանք այդ տեղեկությունը հիմնավորեք, չեն ուզում կանեն։ Մենք մնում եք մենակ և ոչ թե մնում եք մենակ, կամ արդիկ, որ կանում են, կան դատարաններ, քանի որ անկախ գործներություն են իրենք ծավալում, ցավոք սրտի և կամ փաստեր, որ այն դասալիք մենք ունենք մարդիկ, այդ մարդկանց պաշտպանները, հենց փաստաբանները դասալիքը դասալիքին է պաշտպանում։ Այս ձևի փորձը, այս ձևի ոչ թե փորձ, իրականությունը դա է, դա փորձ չի, և այսօր ցավոք սրտի այն, ովքեր որ աշխատանքից ազատվել են, դիմում են, հիմնականը ոչ մի ռազմական դրության հետ կապված հոդված չկա, որ այդ հոդվածը հաշվի առնեն, այլ աշխատանքային օրենսդրություն, աշխատանքային օրենսդրությամբ իրանք կարողանում են հիմնավորել, որ դուք իրավունք չունեք տվյալ մարդուն աշխատանքից հեռացնեք, քանի որ բացատրական աշխատանք չեք տարել, նկատողություն չեք տվել, բայց ամեն պարագայում ոչ թե միայն մեր հասարակական կազմակերպության, այլ այն մարդիկ, ովքեր պատերազմի մասնակցել են և գիտեն դրա գինը, և մենք պարտավոր ենք մեր թափած արյանը տեր կանեք, այդ իսկ պատճառով մենք մեր դասալիկներին չեք ասում, որ բոլորին դատեն, բայց մեր կարծիքը նրանում է, որ քրեական գործ հարուցեն, կարճեն, որ հետագայում իրենք իրենց տեղը իմանա մեր պետությունը։ Պարոն Ասրյան, նաև ուզում եմ լսել ձեզ։ Նախ գաղտնիք չէ, որ երկրի նախագահը ևս պատերազմից անմիջապես հետո դասալիքների պահով հայտարարություն արեց, որ նրանք, ովքեր որ 44-րդ պատերազմի ընթացքում լքել են Արցախի Հանրապետությունը, պետք է ազատվեն նամանավանդ պաշտոններից։ Ցավոք, պատերազմից 1 տարի անց այդպես էլ ոչ ոք աշխատանքից կարծես թե չհեռացվեց։ Ուզում եմ լսել նաև ձեզ, ձեր կարծիքը։ Աշխատանքից հեռացվողներ եղել են տարբեր գերատեսչություններում, տարբեր կառույցներում կան աշխատանքից հեռացված, այստեղ ուղղակի դասալիքների հարցը շատ խորն է, գիտեք, պատերազմի հենց առաջի օրերին թողոբոհով մարդիկ չեն պահպանել զորահավաքի կուլտուրան, այսինքն
զինծառայող պահեստազորի զինապարտը պետք էր ներկայանալ զինկոմիսարիատ համաձայն իրենց ծանոցման այդ թերթիկի և քանի որ զորավակի պլանի համաձայն յուրաքանչյուր պահեստ զինապարտ ամրագրված է որևէ զորամասում, սակայն ասեմ, որ խառնաշփոթ է առաջացել, մարդիկ ինքնին կամովի մեկնել են մարտական գործողություններ առանց զինկոմիսարիատ մտնելու, այսինքն զինկոմիսարիատը իրենք համարվել են չներկայացած, բայց փաստացի եղել են այնտեղ։ Կային մարդիկ, որ ուղղակիորեն գնացել են, թողել են գնացել, և եղել է դեպք, օրինակ զինկոմիսարիատը որպես ինքնական լքած է, դասալիք է գրանցված եղել, այսինքն ներկայացել, բայց այդ հետո պարզել, որ այդ մարդը զոհվել է մարտի դաշտում։ Այսպիսի խառը իրար հակասող իրավիճակներ կա, և սա պետք է խորը հետաքննություն տանվի անհատապես, և այս աշխատանքը պետք է սկսվի, թեկուզ թող ժամանակատար լինի, բայց պետք է սկսել, որ համոզված եմ պետք է իրական գնահատական տանք, թե չէ մենք կդառնանք իրական դասալիքներին խրախուսած, և կողքի մարդը տեսնելով, որ իմանալով քաղաքը փոքր է, մենք շատ լավ ահագի մարդկանց գիտենք, ճանաչում ենք, որ նրանք դասալիքներ են եղել, որ բարձրաստիճան պաշտոնյաներ կան, որ իրենց տղաներին պահել են նկուղներում և այլն, սրան պետք է իրավական գնահատական տրվի, թե չէ մենք հաջորդ հնարավոր մարտական գործողությունների ժամանակ նաև ունենալու ենք այն հայրենասերների կողմից լքումը, որոնք տեսնելով այս անարդարությունը ասելու են, ինչի պիտի նորից մենք գնանք, ինչի պիտի այն մարդը չտուժվի։ Պարոն Ասլանյանի հետ համաձայն եմ, մենք չենք ասում բոլորին դատեն, պետք է մենք պարսավանք տանք, պետք է ամոթանք տանք, պետք է զգուշացնենք, որ դու այս մարդն ես, և չենք ասում դատեն, բայց գոնե ադմինիստրատիվ մի հատ տույժ տան, չգիտեմ մի հատ ինչ-որ բան տույժ… Գոնե այդ մարդը իր մաշկի վրա ինչ-որ բան զգա։ Զգա, իհարկե, մենք չենք ասում, եթե դատելու ունենք հազարավոր մարդկանց դատելով, դա բան չի, ինչ-որ մի հատ զրկանքների բան անեն, այս սոցիալական բաներից օգտվելու և այլն, բայց պետք է իրավական գնահատականը տրվի, սա է փաստը, մարդ չպիտի զգա անպատիժ լքելով այսքան ու հիմա եկած իր բիզնեսի տերն է, իր գործի տերն է և այլ և այլն, իրականում սա անհրաժեշտություն է, մենք չենք ասում բռնեք դատեք, թե կուզ հասնում է դատ, ինչ-որ տարի պետք է նստի, պետք է տան պայմանականորեն, չգիտեմ, պայմանական ժամկետ նշանակեն և այլն, այսինքն մարդ պիտի այս առումով դատված լինի, թե կուզ դատը որինը կկրճատվի, որինը պայմանական կտրվի, չգիտեմ, բայց ես համոզված եմ, որ պիտի այդ գնահատականը տրվի։ Հուսամ գոնե հանրության դատին իրենք կարժանանան։ Պարոն Բաբայան, ուզում եմ նաև լսել ձեզ, որպես այս երրորդ պատերազմի հաշմանդամ, ինչ եք կարծում, ինչն էր նման իրավիճակ ստեղծվելու խնդիրը։ Տեսեք, պարոն Ասրյանը խոսում է, որ կարծես թե ամեն ինչ հապճեպ էր, մարդիկ խուճապի մատնվեցին, բայց չէ, որ մենք 2016 թվականի պատերազմն անցանք, որտեղ ամեն ինչ կարծես թե առավել հավաքված էին, նույնիսկ լրատվամիջոցների աշխատանքն էր այդ ժամանակ շատ ավելի համակարգված։ Գիտեք, կներեք ընդհատեմ, 16 թվականը ինքը 4 օր տևեց, և ասեմ, այդ նույն մտածելակերպով են առաջի օրերին, սեպտեմբերին ահագին մեծ հոսք ենք ունեցել և Հայաստանյան հատվածից և Արցախից, բայց երկարաժամկետ մարտական գործողությունները այլ մոտեցումներ է պլանավորում։ Մենք ունենք զորավարական պլան, որը Արցախում նախատեսում է 24 ժամ իրականացնել, Հայաստանում 48 ժամում։ Այնուհետև իրականացվում է սանիտարական կորուստների լրացում, որը ողջ պատերազմի ընթացքում այս գործառույթը պարունակում, պահանջում, իսկ մենք ունեցել ենք առաջի օրերին մեծ հոսք, այսինքն այդ զինապարտների մեծականակ մասը, որոնք այնուհետև պիտի լրացնեին սանիտարական կորուստները, բայց եկել են, գնացել են, լքել են մարտի դաշտը, ու մենք ունեցել ենք զորավարական մեծ պրոբլեմ։ Մեզ պրոբլեմ ենք ունեցել և անկառավարելի պրոբլեմ ենք ունեցել, այս է հարցը։ Պարոն Բաբայան, լսենք նաև ձեզ, մեր ժամանակը արդեն քիչ է։ 2016 թվականի ապրիլին ես այդ ժամանակ ծառայում էի Մադաղիսում, հենց մեր հերթափոխի օրն այդ քարոյան սկսվել, ուրեմն այդ պատերազմից հետո
եթե կարելի է պատերազմ ասած, դա ինձ հետո էլի նույն, ես հիշում եմ, որ էլի պարգևատրվեցին այն անձինք, որոնք ընդհանրապես կապ չունեին այդ մարտական գործողությունների հետ, էլի ես անարդարությունը տեղի ունեցավ, ու դրանից հետո, երբ հաջորդ պատերազմին արդեն, որ պիտի նախապատրաստենք, շատերը զինկոմիսարիատից հաշվառումից դուրս եկան ապրիլյանից հետո, դուրս եկան Հայաստանի քաղաքացիություն ստացան, թողեցին գնացին երկիրը, էլի այդ անարդարություններից հետո ես հիշում եմ, մարդկանց պարգևատրում էին մեդալով, բայց այդ մարդը Խոջալուի պալիգոնից այնյան չի գնացել, այդ նույն ապրիլյան, ես այդ մարդուն անձամբ ճանաչում եմ, ինքնին ինձ ճանաչում, ուրեմն իմ գործընկերների պարոն Ասեյանը, պարոն Ասլանյանը։ Ես միգուցե խոսքը պահանջատիության մասին է, ինչու այդ ժամանակ ոչ ոք, գոնե կրված տղաները չբարձրաձայնեցին այդ մասին, ինչու ենք մենք այսքան տարիներ հետո խոսում այդ մասին, միգուցե դա է մեր մեծ խնդիրը։ Այն ժամանակ էլ ես անկեղծ, որ ասեմ, այն ժամանակ խոսքի ազատության հարց կար, խնդիր կար, օրինակ հանրային ռադիո, հանրային հեռուստատեսությունում զինվորականներ են եղել, հա, ամեն զինվորականներ են եղել, ու մեր կարգավիճակը հա թույլ չէր տալի, որ պիտի բարձրաձայնի նման խնդիրները, բայց ես օրինակ այդ դասալիկների պահով, ընդհանուր այդ անարդարությունների պահով պարոն Ասեյանը, պարոն Ասլանյանը ներկայացրեցին, մենք էլ ենք, ես էլ եմ այդ նամակի տակ ստորագրել, համաձայնել, որ պիտի ինֆորմացիա տան դասալիկների վերաբերյալ համապատասխան կառույցները և մարմինները, բայց ես նաև այս տաղավարում ուզում էի մի հարց բարձրաձայնել, քանի որ երեք հասարակական կազմակերպության ղեկավարներով հանդիպել ենք, ուրեմն ես այս վերջերս պատահական իմացա, որ մեր արտաքին գործերի նախարարությունում գործում է մի բաժին, բաժանմունք, տեղ մանրակրկի դեր չգիտեմ պաշտոնապես, կամ բաժինա կամ բաժանմունք, նախ մարդիկ վարձատրում են դրա դիմաց, որպեսզի Արցախում գործող հասարակական կազմակերպությունների, մեկ էլ միջազգային կազմակերպությունների հետ փոխգործողություն կազմակերպի, Ղարաբաղից ասած սեբեբ լինին։ Հիմա ես առաջի անգամ որ լսում, բայց մենք այս երեք հոգի ներկապային որոշտերին, մենք ենք ջանքերի գործադրում, Ռուսաստան զանգում, մեկին օրինակ տեղեկացնում, որ ստի կազմակերպություն կա, բարերար ճարում, բայց դա արտաքին գործերում կոնկրետ այդ բաժանմունք կա, որը որ պիտի զբաղվի այդ նման հարցերով, ես դրա համար ուզում էի անպայման տաղավարից ելույթում այսքանը ասեի, և հաջորդ իմ քայլը լինելու է արտաքին գործերի, կամ մեր քայլը, եթե ըստ ցանկությամբ, արտաքին գործերի նախարարի հետ հանդիպելու, ու հետաքրքիր նաև, որ իրանք պիտի շահագրգռված լինեին մեր հետ հանդիպելու, բայց մենք ենք հիմա առաջարկում, որպեսզի հանդիպենք, ուրեմն շատ կան նենց խնդիրներ կառույցներում, որ համապատասխան մարմիների չեն զբաղվում իրան սպարտականություններով, պիտի անպայման գնաս, իրան բացատրես իր պարտականությունը, ինքը նորից պիտի սկսի գործել, էլի հասարակության համար, էլի ժողովրդի համար։ Քանի որ մեր ժամանակը արդեն սպառվում է, ուզում եմ ամեն մեկդ ուղղակի մի քանի նախադասությամբ ամփոփեք 2022 թվականի անելիքները, առաջնահերթ անելիքները որն է լինելու, խնդրեմ պարոն Ասլյան։ 22 թվականին իհարկե մենք շարունակելու ենք մեր գործունեությունը, կրկին անգամ մեր այդ ցուցակները ճշտման, ԴՆԹ-ների նույնականացման արդյունքում, որ նվազում են, մշտապես կապը շարունակում ենք պաշտպանել ընտանիքների հետ, հունվարից արդեն սկսել ենք մի ծրագիր հոբելյանական ծնունդները լրացող զոհված ազատամարտիկների ընտանիքները անպայման այցելում ենք, նաև պլանավորել ենք հուշ ցերեկույթներ կազմակերպել, նախկին 21 թվականին Պայստազորի սպաների հետ միասին 3 այդպիսի հուշ ցերեկույթ կազմակերպել ենք,
այցելությունները իրականացնում են գեղպարական գերեզմանատան շինարարության այդ ընթացքն ենք վերահսկում, նաև անհայտ կորածների զոված զինծառայողների վերաբերյալ տեղեկատու ենք պլանավորում արդեն այս տարի հրատարակել, հավաքագրել բոլոր այդ տվյալները, որպեսզի ունենանք մի ընդհանուր տեղեկատու, որտեղ ֆիքսված կլինեն մեր բոլոր զոհվածները. Շարունակելու ենք աշխատանքը անհայտ կորածների ճակատագրերի պարզման նպատակով, այս առիթով նաև կարմիր խաչ, համապատասխան գերատեսչությունների հետ աշխատելով, գործում է այդ հանձնաժողովը նաև անհայտ կորածների վերաբերյալ. Ընդհանուր մեր գործունեությունով աջակցելու ենք պետական կառավարման մարմիններին, պլանավորում ենք արդեն իսկ այս երկու օրը հայտարարություն կտանք զոհված զինծառայողների երեխաների հետ տեղեկատվական տեխնոլոգիաների արտադասարանային պարապմունքներ կազմակերպելու. Իհարկե, դա մեզ պետք է, գիտեք, մենք պետք է աջակցենք այդ ընտանիքների, այդ զոհվածների երեխաներին պիտանի մարդ դառնալու համար, նաև պլանավորում ենք արտադասարանային պարապմունքներ անգլերեն լեզվից անցկացնել, արդեն կա ծրագրած, մոտ օրերս ևս դրանք անդրադառնանք, որպեսզի դրանով ընտանիքը զգա աջակցությունը թե պետության, թե կազմակերպության կողմից ուշադրության այդ առումով, և իհարկե այդ երեխաները կստանան գիտելիքներ, շատ կարևոր, ինչ են կարևորել այդ երկուսը, տեղեկատվական տեխնոլոգիաները իրականում մեր հիմա 21-րդ դարի պահանջարկն է, և անգլերեն լեզուն նաև նույնպես, օտար լեզու իմացությունը, ռուսերենը քիչ թե շատ մեր առօրյայում օգտագործում ենք, ավելի տարածված է, և այս ուղղությունով աշխատելու ենք անպայման. Բացի դրանից նաև կապերն ենք մենք ուժեղացնում մեր ընտանիքների հետ, մշտապես տեղեկանալով, անհայտ կորածների ուղղությամբ ևս աշխատանքներ տանում են, ցավոք սրտի անարդյունավետ է դեռևս, ունենք ԴՆԹ-ներ նույնականացված, որը ընտանիքը չի ընդունում, այս ուղղությունով ցանկանում ենք միջոցներ ձեռնարկել, գիտեք, կա օբյեկտիվ պատճառներ, որ չեն ընդունում, բայց նախագահի հետ նաև պայմանավորվածություն ունենք, որ այդ տվյալները պետք է ուղարկենք արտասահման, որպեսզի հստակություն մեզ արդեն հուշում են, որ ժամանակը սպառվում է, պարոն Ասլանյան, նաև դուք մի երկու նախադասությամբ 2022 թվականի անելիքների մասին խոսեք։ 2022 թվականի մեր կազմակերպության առաջնային խնդիրներից մենք կարողանանք նաև մեր շրջաներում մեր կառույցները ամրապնդել, ընդհանուր մեր զորացրված սպայակազմի ներուժը իրենց գործունեությունը հավաքագրել, որ կարողանանք համար մեր առաջնային խնդիրը պետության անվտանգության գործընթացում մենք մեր առաջարկությունները կներկայացնենք պաշտպանության բանակ, և ինչ որ կարողանալու եք, ինչ որ փորձունեք պաշտպանության բանակում, մեր փորձը, ծառայությունը ներդնեք, և դրանով իսկ ամենառաջնային հերթին կարողանաք անվտանգության հարցը գոնե մի մասնիկը նաև պահեստազորում մենք հանդիսանանք։ Պարոն Բաբայան, խնդրեմ։ 2022 թվականին ձգտելու ենք այս բոլոր արդարությունների, որպեսզի օրենսդրական օրենքը ընդունվեն, լինի հարմարավետ երկիր, ստեղծենք հարմարավետ երկիր աշխատանքների համար, իհարկե, և ընդհանուր առմամբ ջանքեր ենք դնելու այն ուղղությամբ, որտեղ կառավարություն, հասարակական կազմակերպություն իրար պահանջատեր լինելու այդ մեխանիզմը ձևավորենք։ Ավարտվեց սոցարտակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Մեզ կարող եք միանալ ամեն շաբաթ օր ժամը 17:15-ին FM 102 և 3 հաճախականությամբ, ինչպես նաև հետևել մեր թողարկումներին առցանց դիրույթում։ Տաղավարում աշխատում էր Լիրա Ղալայանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։